Երեք նամակ Բելլայից հեռուստասերիալում արտասահմանից վերադարձավ Գոշի քույրը Նելին, որի կերպարը մարմնավորում է դերասանուհի Տաթև Սարգսյանը։ Նա բացասական կերպար է, դա երևաց առաջին իսկ դրվագներից։ Տաթևը Էռնայի խնդրանքով գաղտնի լսեց Գոշի ու Բելլայի խոսակցությունը և ակամայից դարձավ նրանց առաջիկա կեղծ ամուսնության մասին գաղտնիքն իմացողը։ Նելին և Գոշը այդքան էլ լավ հարաբերություններ չունեն, և նա փորձում է ամեն կերպ խայտառակել և եղբորը, և Բելլային։ Նելին ու Գոշը իրենց հոր ներկայությամբ վիճում են, որտեղ Գոշը քրոջն ասում է, որ դեմ է այդ արտասահմաններին ու օտարության մեջ ապրելուն, հատկապես երիտասարդ չամուսնացած աղջկա համար։ Իսկ Նելին նրան պատասխանում է, որ պետք չէ բոլորին նույն կաթսայի մեջ եփել և բոլորին Բելլայով չափել։ Այսպիսով նա եղբորն ակնարկում է, որ ինչ-որ ինֆորմացիա ունի, իսկ Գոշը չի կարող պատկերացնել, որ քույրը իմացել է իրենց բոլոր պլանների մասին։ Թվում է, թե Նելին հատուկ իր ծնողներին ոչինչ չի ասում։ Եղբորն էլ դիտավորյալ հետ չի պահում այդ քայլից, որպեսզի հետագայում նրան մեղադրի ու սխալ հանի։ Այսինքն Նելին իրեն պահում է ընտանիքի թշնամու նման։ Նա նաև ակնարկում է Էռնային և իր մայրիկին, որ միգուցե Բելլան և Գոշը միասին են։ Իսկ վերջիններս պայմանավորվեցին ամուսնանալ և Բելլան ունենա իր երեխային, սակայն այդ ամենի դիմաց Գոշը միայն մեկ բան է պահանջում, որ ամուսնանալուց հետո իրենք մեկնեն արտասահման, որպեսզի ոչ ոքի մոտ կասկածներ չառաջանան, տեսնելով իրենց հարաբերությունները, և ոչ ոք չիմանա, որ այդ երեխան իրենը չէ։ Բելլան մի կերպ բայց համաձայնում է, և հիմա արդեն ամեն բան իր տեղն է ընկնում։ Մենք նախորդ տեսանյութերում փորձում էինք հասկանալ, թե Բելլան ինչ տրամաբանությամբ է հեռանում երկրից, իսկ հիմա պարզ է, որ նա ամուսնանում է Գոշի հետ և մեկնում նրա հետ միասին, իսկ մեկնելուց առաջ թողնում է երեք նամակ՝ հորը, եղբորն ու Արթուրին։ Բայց կա մեկ բայց, արդյոք Գոշի մտադրությունները մաքուր են։ Վերջի վերջո նա Նելիի եղբայրն է և այսպես թե այնպես նրանք իրար նման կլինեն։ Սկզբում Գոշը Բելլային առաջարկեց ազատվել երեխայից և այնպես ամուսնանալ, սակայն երբ հասկացավ, որ Բելլան երբեք չի համաձայնի դրան, ասաց, որ թող ծնվի այդ երեխան, բայց բոլորից հեռու, արտերկրում։ Բելլան էլ համաձայնեց։ Հիմա միգուցե Գոշը ամուսնանա Բելլայի հետ, նրան խաբեությամբ տանի հեռու, որպեսզի այնպես անի, որ Բելլան կորցնի երեխային, որպեսզի այդ երեխան չծնվի։ Սա շատ հավանական տարբերակ է։ Պարզապես հարցն այն է, որ նրանց պլանները փորձում է բացահայտել Նելին։ Վերջինս առանց ամաչելու Բելլայի հոր գեներալի մոտ ասաց, որ նա շուտով պապիկ է դառնալու և ամեն բան կփոխվի իրենց տան մեջ։ Գոշն ու Բելլան անակնկալի են գալիս, իսկ գեներալը չի հասկանում, թե ինչի մասին է խոսքը։ Այստեղ Գոշն ու Բելլան որոշում են խոսակցությունն այնպես տանել, որ իբր խոսքը նշանի երեխայի մասին է։ Արթուրն էլ խոսում է մոր հետ և ասում, որ ինքն ու Բելլան բաժանվել են և որ ինքը դեռ երկար տարիներ չի կարողանա վերադառնալ Հայաստան։ Արթուրի մոր համար անսպասելի է լինում դա լսելը։ Հարգելի հետևորդներ, արդյոք Բելլայի երեխան կծնվի։ Ձեր կարծիքը գրեք այս տեսանյութի ներքևում։
Thank you.